Թմրամիջոցների անօրինական շրջանառության վերաբերյալ քրեական ոստիկանության Սյունիքի մարզային վարչությունում ստացված օպերատիվ տվյալներն իրացվեցին ոստիկանության զորքերի և համայնքային ոստիկանության Գորիսի բաժնի ծառայողների հետ համատեղ։ Մայիսի 25-ին ժամը 8:45-ին Գորիս քաղաքի Նարեկացու փողոցում գտնվող քրեակատարողական հիմնարկի մուտքի մոտ խոշոր չափերով թմրամիջոց տեղափոխելու պահին ձերբակալվել է Գորիսի բնակիչ 37-ամյա տղամարդ։ Ըստ նախնական տեղեկության 50-ից 70 հազար դրամի դիմաց նա թմրանյութ էր փոխանցում նույն հիմնարկի դատապարտյալներին և այս դեպքում էլ թմրանյութը պետք է հանձներ 37 տարեկան դատապարտյալի։ Ձերբակալվածի խուզարկությամբ ներքնաշորի տակ հայտնաբերվել է ընդհանուր մոտ 32 գրամ մարիխուանա։ Նա ներկայացվել է վարույթն իրականացնող մարմին, որտեղ խոստովանել է արարքը։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։